Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը խորհրդարանի արտահերտ ընտրության նախընտրական քարոզարշավի վերջին հանդիպումն անցկացրեց Շիրակի մարզում։ Գյումրիի անկախության հրապարակում ԲՀԿ առաջնորդին դիմավորեցին մեծ շուքով։ Շիրակի մարզի ԲՀԿ ռեյտինգային թեկնածուները կուսակցության ղեկավարի գլխավորությամբ քայլերթով անցան Հանրապետության երկրորդ քաղաքի փողոցներով։ Ճանապարհին գյումրեցիները Գագիկ Ծառուկյանին դիմեցին իրենց ուզող հարցերով, փոխանցեցին իրենց նամակները։ ԲՀԿ նախագահն իր թիմին հանձնարարեց վերցնել բոլոր նամակները և խոստացավ հնարավորության դեպքում անձամբ ծանոթանալ դրանց բովանդակությանը։ Գագիկ Ծառուկյանի առաջնորդած քայլերթը անկախության հրապարակից հասար Գյումրիի Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի հարակից հրապարակ, որտեղ հավաքված քաղաքացիներն իրենց սատարումը հայտնեցին ԲՀԿ առաջնորդին խորհրդարանի ընտրության ժամանակ։ Գագիկ Ծառուկյանը գյումրեցիներին ներկայացրեց ԲՀԿ նախընտրական ծրագիրը։ Ասաց, որ առաջնայինը հարկային օրենսգրքի փոփոխությունն է։ Նշեց, որ բանկային համակարգը պետք է բարեփոխվի, ուսանողների խնդիրները պետք է պետությունը վերցնի իր ուսերին։ Որ մեր այս ժողովրդի վիճակը բարելավի լավանա, առաջնայինը հիմնական խնդիրը դա հարկային օրենսգրքի փոփոխությունն է, որ տնտեսական ճգնաժամ է, հարկավոր է բարեփոխումներ, հնարավորություն, արտոնություններ մեր ժողովրդին։ Երկրորդը բանկային համակարգն է, սա լոմբարդային համակարգ է։ Հարկավոր է, որ բանկային համակարգը մարդը դիմելուց այնտեղից օգտվի, ոչ թե դիմելուց արդեն եղածը կորցնի։ Բանկի սեփականատերերը պետք է կապեր ունենան, հնարավորություն ունենան, որ էժան տոկոսով, 0%-ով, 0.25 գյուղատնտեսական վարկեր, փոքրումիջին բիզնեսի վարկեր, երիտասարդական ընտանիքների համար, որը աշխարհով մեկ տրվում է։ Ես ուզում եմ ասել մեր ուսանողների հետ կապված խնդիրը։ Ուսանողները մեր արժանի փոխարինողներն են, մեր ապագան են, միշտ բոլորն էլ շատ գեղեցիկ խոսում են, բայց ուսանողների համար մինչև այսօր լուրջ քայլեր չեն կատարել, հայտնարությունը չեն տվել։ Մեր ուսանողները պետք է իմանան ավարտելուց հետո ամեն մեկի գիտելիքի հիման վրա պետք է իրենց ուղեգրել տան, թե ով որ ոլորտում պետք է գնա աշխատելու ավարտելուց հետո անմիջապես։ Բայց ասենք մարդը կարմիր դիպլոմով ավարտում է և մնում է փողոցում, կամ պետք է գնա տաքսի քշի, կամ ասենք թե ուրիշ աշխատանք կատարի, կամ երկրից թողի գնա։ 88-ի երկրաշարժի հետևանքները դեռևս չհաղթահարած Գյումրին մշտապես եղել է Գագիկ Ծառուկյանի հատուկ հոգացության ներքո անկախ որևէ ընտրական գործընթացից։ Այսօր էլ պատրաստ եմ հնարավորություններից ներածին չափով աջակցել իմ սիրելի գյումրեցիներին, նշեց ԲՀԿ ղեկավարը։ Այսօր Գյումրի ամենացավոտ հարցը դոմիկների խնդիրը, աշխատանքի խնդիրը։ Այո, 21-րդ դարում ենք, արդեն 30 տարի այս տարի բոլորում է, որ մարդիկ դոմիկում են։ Այս 21 որ առաջնային խնդիրն է, պետության խնդիրը, որ այդ հարցը կարգավորի։ Ես ոչ թե հյուս քաղաքական ուժերի պես ասում եմ, զարգացնեմ, ծաղկացնեմ, հզորացնեմ, բայց այդ մարդիկ իրական կյանքում թող մի հատ իրենց, ոնց ասեմ, առօրյան իրենց աշխատանքով ծաղկացած լինեն, որց է մի բան, իրենց գործնեության։ Նոր խոսեն ամբողջ ժողովրդի վիճակը բարելավելուց։ Մարդը պետք է անցած ճանապարհ ունենա, փորձ ունենա, կատարած գործ ունենա։ Այսօր ես բնակարաններից խոսում եմ, ասում եմ, ես միշտ էլ աջակցել եմ որպես մարդ։ Ներդրումներ, առողջապահություն, անվտանգություն։ ԲՀԿ նախագահի խոսքով առաջին գծում 18 տարեկան զինվորներին պետք է փոխարինեն արեստավարժ պայմանագրայինները։ Այսօր ամենակարևորագույն, ամենացավալի խնդիրը, ես ասել եմ, ես դա մենք միշտ պնդելու ենք, որ առաջին գծում 18 տարեկան զինվոր պետք է չլինի, դա պետք է լինի պայմանագրային զինվոր, որը փորձառու է, որը դա իր գործն է։ 18 տարեկանը մեր երիտասարդ, իրոք դուխով են, հզոր են, նվիրված են, բայց նրանք մերն են, նրանք անփորձ են, հարկավոր է, որ առաջին գծում լինի պայմանագրային զինծառայող։ Մեր ուշադրությունը, մենք կրվող երկիր ենք,
մեծ ուշադրություն պետք է դարձնենք բանակին, պետք է ռազմարդյունաբերությունը հզորացնենք, արտադրենք, մինչև պատերազմը չի ավարտել։ Մեր հարցերը կկարգավորվի, սիրելի ժողովուրդ, որ մենք ունենանք հզոր պետություն, զարգացող տնտեսություն, բարեկեցիկ ընտանիքներ։ Միայն այդ դեպքում ուժեղ մարդի հետ են հաշվի նստում, թույլ մարդի հետ հաշվի չեն նստում։ Պարզ է, Ղարաբաղի հարցը լուծված է, գիտեք լուծված է, միայն պետք է միջազգային ճանաչում, բայց միջազգային ճանաչումը ձգձգվում է, որ մինչև ամբողջ աշխարհը ճանաչի, ճանաչելու համար մենք պետք է հզոր լինենք, զարգացող լինենք, ուժեղ լինենք, որ մեր բոլոր խնդիրներն էլ կարգավորվի։ Ընտրողը դուք եք, որոշողը դուք եք, կտակ մեծ հնարավորություն, կանենք ավելի մեծ գործեր։ Վերջում շիրակցիներին ասաց Գագիկ Ծառուկյանը, նրանց խնդրելով, որ դեկտեմբերի 9-ին գնան մասնակցեն ընտրությանը և ձայն տան այն ուժին, ում հավատում վստահում են։ Ընտրողը դուք եք, որոշողը դուք եք, ես երբեք ու երբեք չեմ ասել, ձեր ձայնը տվեք, ես պարտավորվում եմ այսպես անել, ես արել եմ, անում եմ, անելու եմ, ես ասում եմ, մենք կարանք սա անենք, հնարություն մեծ կտակ, ավելի մեծ կանենք, կա կապեր, կա հնարավորություն, կա ընկերություն, որ կարող ենք իրոք պայմանավորվել, հարցերը կարգավորել, բոլոր խնդիրները ցանկացած ոլորտում ասենք, ինչ են կանելու, ինչից ինչ է ստացվելու, մեր հնարավորության ասենք թե չափսերով, դրա համար բյուջեի գումարները պետք է վերանայվի, որ ուղղությամբ է փոշիացման գումարները ավելի մեծ, կրճատումներ կատարվի, գումարի ծախսի ուղղությունները կրճատումներ, այլ ավելի նպատակային ճիշտ արդյունավետ օգտագործվի, որ մեր ժողովուրդը դա զգա, դա զգա առօրյայում ապրելակերպում։ Ես ուզում եմ, որ ամսինեն դուք գնաք մասնակցեք ընտրություններին, հույսով, հավատով, ձեր սկզբունքով, ձեր պատկերացումով, ում կհավատաք, ձեր ձայնը կտաք, թող Աստված պահապան լինի ձեզ և Աստծո օրհնությամբ մեր բոլոր ցանկություններն ու ծրագրերը կյանքի կոչվեն։ Շնորհակալություն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը բարի երթ մաղթեց Շիրակի մարզում ԲՀԿ ռեյտինգային թեկնածուներին։ Գյումրիի ժողովուրդը ԲՀԿ նախագահին հարցերով, խնդրանքներով, նաև շնորհակալության ու երախտիքի խոսքերով ողողեց նաև նրա ելույթից հետո։ Այնուհետև քաղաքացիները երթով շարժվեցին դեպի Գյումրիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցի, անմեղ զոհերին, բարեգուց սրտերին։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ խոնարհեց ուղիղ 30 տարի առաջ դեկտեմբերի 7-ին տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին։